Բարձր ժողովուրդ, իմ անունը Հայկա, ես աշխատում եմ Digitain ընկերությունում, senior developer-ի պոզիցիայում։ Այսօր խոսալու ենք JavaScript-ի հիմնական բազային հասկացողություններից մեկի մասին, օբյեկտների, ու փորձելու ենք ինչ-որ նյուանսներ հասկանալ օբյեկտների հետ կախված։ Ելույթս իրենք մասից է լինելու։ Առաջի մասում կփորձեմ բացել դիսը ոնց է աշխատում вообще, մյա սենց JavaScript-ի երևի սկսնակների համար ամենահանհասկանալի ու խիա տենց աշխատում այդ արտահայտությունը, երևի ավելի շատ դիսի մասին եմ միշտ հնչում։ Երկրորդ հատվածը օբյեկտի մասին շատ քիչ բան կասեմ, չնայած վերնագիր օբյեկտին JavaScript-ը, կբացտրեմ պրոստ ինքը ինչ է ու կանցնենք այս երրորդ կետին, որը ասենց անհասկանալի տարր է, այդ վաղ արդեն կասեմ այս անհասկանալի տարրերը ինչ են նշանակում։ Դա սկսենք։ Ամստախ։ Ահա։ Դիսը JavaScript-ում իրան մի քիչ առաջի հայացքից ինչ որ անհասկանալի ձևերով է պահում, բայց դա տենց չի։ Ասեմ սկզում դիսը ինչ չի JavaScript-ում։ Հա՞։ Դա սխալ տպավորություն կա, որ JavaScript-ում դիսը ցույց է տալի խոսքի ֆունկցիայի տեսանելիության տերույթնա։ Չէ, այդպես բան չկա։ Կամ ցույց է տալի ֆունկցիայի ներսը, ինչ կա։ Դա էլ այնպես չի։ Դիսը կախված է, այսինքն մի հատ տեսակետ կա սկսնակների մոտ ալինա, որ այդ լույսը անջատակ էլի, ոնցմա։ Այդ հակառակը։ Հակառակը, հակառակը։ Նո։ Լավ, շատ։ Չէ, չէ, հետո ինը բառը, հետո ինը անցած է։ Ահա։ Լավ, շարունակենք։ Սխալ տպավորություն նաև կա, որ դիսը օգտագործում են ֆունկցիա երկու կանչերի մեջ ինչ-որ ինֆորմացիա ապահելու համար։ Նո, այդ էլ այնպես չի։ Սկսենք նրանից ինչի համար է вообще դիսը ու ոնց է ինքը աշխատում։ Դրա համար սկզբում պետք է հասկանալ դիս ֆունկցիան որտեղից է կանչվում։ Որպեսզի հասկանալ դիսը ինչա։ Դիսը ցույց է տալիս կանչողին JavaScript-ում։ Այտենց դաժե անեկդոտ կա, ասում են JavaScript-ը ինչա, կախված ով է հարցնում, բայց սա դրանից է գալի, կախված դիսը JavaScript-ի այդ ֆունկցիային ով է կանչը։ Կարան լինեն Սենց բուջուր կոդիկներ եմ գրել։ Մի քանի տարբերակ, այսինքն եթե ֆունկցիան պրոստը գրել ենք ու կանչենք ինչ-որ global տիրույթից կամ ինչ-որ ուրիշ ֆունկցիայի ներսից, ինքը գնալու է հատուկ մի հատ stack-ի մեջ ու իտոգում կանչելու է այդ global տիրույթի անունից, ոչ բացահայտ։ Օրինակ web front-ում մտի window-ն։ Եթե useString չեք օգտագործել, եթե useString եք օգտագործել, ոչ մեկ էլ undefined-ա լինելու դիսը։ Այսինքն, երբ որ պրոստը կանչել եք ֆունկցիան, ոչ բացահայտ ձևով, ինքը կանչվելու է Windows-ի կողմից։ Դրա համար իր դիսը լինելու է Windows-ն։ Եթե դուք ֆունկցիան օգտագործել եք ինչ-որ օբյեկտի ներսում որպես property ու կանչել եք այդ օբյեկտի property-ին, այսինքն տեսքով, դիսը կլինի հենց այս օբյեկտը։ Բայց ես հեշտ է շատ փչացնել։ Պարտադիր չէ, որ միշտ այս օբյեկտն անում։ Հենց մի հատ փոքր վերագրում անենք, այս object foo-ն ուրիշ բանի վրա վերագրենք ու կանչենք, կլինի կամ կախված ինչին ենք վերագրել, էլի կարա լինի Windows-ը ուրիշ օբյեկտ ու շատ տարբեր բաներ։ Ինչ անենք, որ մեր ուզած տեղից կանչվի դիսը։ JavaScript-ում դրա համար հատուկ ինստրումենտներ կան՝ call, apply ու bind, որ հստակ մենք ասենք, մենք ուզում ենք, որ այս մեր ֆունկցիան կանչվի այս օբյեկտի կողմից։ Ու այդ դեպքում միշտ հստակ կիմանանք ով է լինելու այդ ֆունկցիայի կանչողը, ու հստակ դիսը միշտ մեր համար կողմնորոշված կլինի։ Call-ն ու apply-ի մասին այդքան չեմ խոսա, կասեմ, որ իրանց մեջ շատ փոքր տարբերություն կա, երկրորդ արգումենտի մասին է դա, բայց դա մեր թեմայից մի քիչ դուրս է։ Կարևոր իրանց գործառույթը այն է, որ կանչի ժամանակ իրանք ֆիքսում են այն օբյեկտը, որը պետքա լինի դիսը։ Ու bind-ն էլ ոնց որ այս apply-ի ու call-ի վրա մի հատ not construction-ը կարելի ասել, որը ձեզ մի հատ ֆունկցիա վերադարձնելու, որի մեջ էլի call ու apply-ը արվում, երբ որ դուք
ոնց որ երկրորդ անգամ աշխատացնեք, էլի։ Այսինքն bind of դուք ասում եք, այս դիսը կապ է այս ֆունկցիային, բայց ես իրան կկանչեմ հետո, ոչ թե հենց հիմա։ Ընդհանրապես bind-ի ու apply-ի տարբերությունը հետա, բայց այս իրեք մեխանիզմով, այսինքն call, apply, bind, դուք fix-ում եք դիսը։ Այսինքն հետո ինչ վերագրում եք անեք, ինչ էլ անեք, դուք ասում եք, որ մեր դիսը էս է լինելու։ Բայց դե մի հատ էլ բան կա JavaScript-ում, ոնց կարելի է դիսը fix-ել ու ինքը priority-ով ավելի բարձր է։ Էդի new-ն։ Դանս հիմա երևի կզարմանա, որ մարդիկ կզարմանան, խի new-ն ինչ կապ ունի դիսի հետ, new-ը ռոդի թազա instance-ը սարքում class-ից։ Չէ։ Ավելի խորքային իմաստով new-ն նրա համար է, որպեսզի ստեղծվի նոր օբյեկտ, ու այդ նոր օբյեկտը, նոր օբյեկտով կանչվի մեր ֆունկցիան։ Իրա սախ գործառույթը դրան է գալիս, ու անկախ նրանից, նույնիսկ եթե դուք bind-ով կամ bind-ով կապած լինեք, օրինակի համար, new-ով այդ ձեր կապը անտեսվելու է, ու մեկը ձեր նոր ոնց որ մի հատ թազա օբյեկտ է ստեղծվելու new-ով, որը priority-ով ավելի բարձր է ու ինքնա կապվելու այդ ֆունկցիային։ Այսինքն bind-ից priority-ով բարձր այս օպերացիաների մեջ մենակ new-ը։ Չէ, չանստը հաջորդ էջին կներեք։ Ինչ պտի ասել նյույի մասին։ Նյուն օգտագործում են նաև over ուրիշ ծրագրման լեզուներից հայք է, իրանց համար սովորա, որ այդի կլասից օբյեկտ ստեղծելու համար է, չէ։ JS-ում ատանց կանստրուկցիա կա, չիստը տեխնիկական, որ այսիքն դուք տենակ, որ ատանց բան ենք անում, այսիքն արտակին տեսքից ատանց հատվում։ Հիմա մենք կանցնենք օբյեկտներին, բայց հենց new-ին ու class-երին կվերադառնանք ամենավերջում ու կքննարկենք ինչա կատարվում այդ աշխարհում, էլի։ Ահա։ JavaScript-ի այսօրվա մեր այս թեմայի նաև ոչմ հիմնական մասը այն է, որ օբյեկտը ոնց ասեմ, JavaScript-ի բազաներից մեկն է, այսինքն հիմնական տիպերից էլ է ինքը, բայց կարելի ասել JavaScript-ի հիմնական կոնստրուկցիաները ստեղծված է օբյեկտի հիման վրա։ Այսինքն դուք JavaScript-ում ինչի հետ էլ աշխատեք, շատ հավանական է, որ ինքը օբյեկտ ալնելու լինի, դա ֆունկցիա, չգիտեմ, դա ստանդարտ տիպերը, որ դուք օգտագործում եք, օրինակ array, չգիտեմ, սա այն սախ հիմքում օբյեկտում են, օբյեկտն։ Սովորական օբյեկտը, որ դուք կարաք սահմանեք, ինչ է իրանից ներկայացնում, չէ՞, ինքը ընդհանրապես key value-ներով կոնստրուկցիա է, որտեղ key-ը string-ա լինելու, իսկ value-ն ինչ ուզեք կարաք դնեք հնարավոր տիպերից JavaScript-ի։ Հայտարարելու մի քանի ձև կա, ոնց օբյեկտ ստեղծել 0-ից, կարաք էտի անեք literally տեսքով, այսինքն գրեք ձեր փակը գծեր, մեջը արդեն գրեք ձեր key-ն ու value-ները։ Երկրորդ տարբերակը օգտագործեք object-ի ֆունկցիան, որը կարելի է անվանել constructor ֆունկցիա, ու new object-ը անեք, ստանաք դատարկ object, որին ընթացքում արդեն հատուկ օպերատորներով երկու հատ օպերատոր կա, որով կարող object-ին ավելացնել key-ը։ Get-ն է, մեկ էլ քառակուսի փակգծեր օպերատորն է։ Get-ով դուք կարող եք, ասենք, գրեք ինչ որ ձեր object-ը get ինչ որ փոփոխական անում, պրոստը։ Ու հավասարա ինչ որ value-ը քառակուսի փակագծերով, եթե array-ների հետ եք աշխատել շատ, ճանաչա ձեզ, եթե թվումա թե մենակ այդ array-ների համար, այդ այդքան էլ տանջ չի, կարաք ավելի ընդարձակ ոնց որ բաներ անել, այսինքն կարաք այդ քառակուսի փակագծերի մեջ դնել վրաժենյաներ, հայերեն արտահայտություններ, հա, այսինքն ձեր key-ը կարա դինամիկ ստեղծվի, ոչ թե այսինքն դուք անոն մտածեք, այլ ինչ որ տեղից դինամիկ գա, օքեյ, ձևավորեք այդ հատվածում ու ավելացնեք ձեր օբյեկտի մեջ։ Այստեղ ես երեք հատ ենթավերնագիր եմ գրել օբյեկտի հետ կապված, ու հերթով հեսա իրանց մասին կպատմեմ։ Get-ը ինչ է, այդ մեխանիզմը JavaScript-ում ոնց օբյեկտից ստանալ իր key-ը, property-ն, ավելի ճիշտ, հա, property-ը ասենք, որտեվ լավ, sense ասեմ, object-ների համար object-ները JavaScript-ում ունեն property-ներ ու method-ներ։ Ու էլի ասեմ, կավիճկեքում method-ներ,
որովհետև ես 60 նոր բացահայտ մեթոդ գրելու ձև հայտնվեց, միջև այդ մեթոդ գրելը նման էր նույն property գրելուն, դուք մի հատ property եք գրում, վեճը ուրիշ ֆունկցիայի հղում եք դնում, կամ հենց այդ ֆունկցիան ըտա declaration-ը եք անում, բայց ի տոգում ինքը նույն property-ն էր։ Ես 60-ում ավելացավ մեթոդ գրելու կարճ տարբերակ, որը ինչ որ հատուկ տարբերություն ունի, դրա մասին կարող եմ պատմեմ, եթե ժամանակ ունենամ, ինչ տարբերություն ունի սովորական property function-ներից, էլի։ Ահա։ Ու ոնց գտնենք այն property-ն, որ կա, չէ՞, այսինքն կետ ենք դրել, ուզում ենք, ասենք մեր օբյեկտիվ մեջ կա A property, ուզում ենք դա գտնենք։ Դրեցինք կետ A, ինչը անելու մեր օբյեկտը։ Ինքը գնալու է հենց այդ կոնստրուկցիայի մեջ, փորձելու է գտնի այդ k-ով ինչ-որ բան, չէ՞, այսինքն A k-ի համապատասխան, եթե չգտավ, ինչա ինքը փորձում անի։ Իրա մեջ նաև կա prototype։ Ինքը փորձելա prototype-ի մեջ դրած հղումով դրած օբյեկտի մեջ գտնի ձեր ան ու տան շարունակ միջև հասնի ամենավերջում լինելուա JavaScript-ի ստանդարտ օբյեկտը, object անունով, որի մեջ կան որոշակի ֆունկցիոնալներ, երևի ճանաչ եք, օրինակ toString-ը ու նմանատիպ ինչ-որ ստանդարտ ֆունկցիոնալներ։ Օբյեկտներ կան, որ կարան prototype-ում չունենան ոչ բան, բայց շատ մասնավոր դեպքեր են դա, ու հիմնականում JavaScript-ի բոլոր օբյեկտները prototype-ում ինչ-որ բան, ինչ-որ ուրիշ օբյեկտի վրա հղում ունեն, ոչ թե ինչ-որ բան։ Սովորական դեպքում դա կարող լինի հենց object-ը, object ստանդարտ օբյեկտը։ Ոչ սովորական դեպքում, երբ որ դուք եք ինչ-որ ձևով prototype-ի մեջ դրել դրան եք հասնենք այսօր անպայման կլինի ուրիշ օբյեկտներ։ Ահա, մեր get-ը, այսինքն գտնելու համար գնում է հասնում է prototype-ի շղթայով, փորձում է գտնի ու ձեզ վերադարձնի այդ k-ը։ Put մեխանիզմը մի քիչ ավելի բարդ է աշխատում, այսինքն երբ որ պետք է ինքը դնի ինչ որ արժեք, ու ինչ որ k-ը ավելացնի, որտեղ դինամիկ հնարավոր է k-ը ավելացնել։ Put-ը բան անելու, այսինքն նայելու է ձեր ամենավերևի օբյեկտը։ Եթե այդտեղ չկա այդ անունով k, ինքը փորձելու է շղթայով բարձրանա վերև ու փորձի գտնի։ Ինչի՞ էսի արած։ Որովհետև ձեր շղթայի վերևում կարա լինի մի հատ property այդ նույն անունով, որին չի թույլատրվում արժեք փոխել։ Ու այսինքն իրա writable address-ը false, իրան վրա ոչ մի բան չեք կարող անել։ Այդ դեպքում put մեխանիզմը չի թողելու ձեր օբյեկտում, որը ոնց որ ժառանգել եք շարանգել բառը պետք չի ասել լավ։ Որը որի prototype-ում կա մյուս օբյեկտը, ձեր օբյեկտին ոնց որ չի թողելու ինքը այդ k-ով բան ավելացնեք։ Եթե իրա writable-ը false էր։ Երրորդ տարբերակը, եթե շղթայի վերևում ինչ որ գտնվող k-ի այդ անունով k-ը իրականում setter-ը, այդ դեպքում setter-ը կաշխատի Ելի ձեր վերևի օբյեկտում k-ը չի ավելանա։ Այսինքն k-ը ավելանալու այն դեպքում, երբ որ այս n երկու դեպքը չկան։ Եթե կա սովորական property շղթայի վերևում, ձեր k-ը ավելանալու է ձեր օբյեկտում, այսինքն չի փոխարինելու շղթայի վերևին, այլ k-ը ավելանալու է ձեր օբյեկտում ու ծածկելու, այսինքն երբ որ դուք հետո փորձեք իրան get-ը անեք, այսինքն get a գրեք, ինքը ստանալու է հենց ձեր օբյեկտինը, ոչ թե շղթայի վերևինը։ Այտենց դուք ծածկում եք, կարելի ասել, շղթայի վերևի property-ն։ Ոնց անենք, որ այս prototype-ով, այսինքն կապենք երկու օբյեկտ իրար հետ, հա՞։ Այսինքն այս prototype-ը ինչ էր իրանից ներկայացնում, ընդհանրեն հղում է ուրիշ օբյեկտի վրա, JavaScript-ում ցանկացած օբյեկտ կարող է հղում ունենալ այլ օբյեկտի վրա։ Դրա համար JavaScript-ում կա ասենց օպերատոր, կոչվում է object create։ Այսինքն եթե դուք object create-ով կարաք մի թազա օբյեկտ ստանաք, որի prototype-ում դրված է ուրիշ օբյեկտ, որը տվել եք պարամետրերում։ Ու տենց կարաք կապեք օբյեկտները իրար հետ։ Ահա։ Մեր ստացվում է sense, այսինքն JavaScript-ը բազային իր էլեմենտա օբյեկտներ, ու իրանք իրար հետ կարում են prototype-ով հղումով կապել իրար հետ, այսինքն դուք կարող եք շղթաներ սարքեք, ինչքան ուզեք, ասենց երկար, ու կարթակ շղթայից վերևից ինչ-որ ֆունկցիա
պրոս ուղակի property տվյալ ստանակ կամ կարգ ծասկեք այդ property-ն, եթե ինքը ձեզ պետքի։ Այս մասը նաև մի հատ այսպես բան ունի JavaScript-ը, նաև կարող եք property-ն այս ձևով հայտարարեք. Object get define property։ Այն որ ասում էի, եթե իր writable-ը false-ա դրած, այս մեխանիզմով կարող եք writable-ը false դնեք։ Այսինքն դուք չեք կարա պրոստը գրեք get a ու իր մեջ ինչ որ պարամետրեր հայտարարեք։ Այս տեսքով պետք է հայտարարվի, եթե ինչ է նշանակում այս երրորդ օբյեկտի պարամետրերը, չէ՞։ Առաջինը իր արժեքն է, դա parser-ը ինձ թվում է։ Երկրորդը՝ թողում եք իրան փոխել, թե չէ։ Երրորդը՝ թողում եք վերասահմանել իրան։ Այսինքն թողում եք երկրորդ անգամ օրինակ define property օգտագործել, թե չէ։ Ու երրորդը արդեն ինքը կարա մասնակցի բաներին, իտերացիաներին։ Այս define property-ի հետ մի հատ էլ փոքր նյուանս կա, որը կասեմ արդեն երրորդ հատվածում։ Okay. Ինչ են այս անհասկանալի abbreviator-ները նշանակում։ Առաջինը դա OOP-ի O-ն է, object oriented։ Երկրորդը object linked to object։ JavaScript-ում շատ տարբեր ձևերով կարող եք ձեր կայքը, կայքի մասին չի խոսք, ձեր ծրագիրը կառուցեք։ Պատխոտներից երկուսը, մեկը object oriented-ն է, մեկը object linked to object-ն է։ Ինչ է մեզնից object oriented-ը, եթե ուրիշ OOP լեզուներին ծանոթ եք, ձեր համար շատ պարզ է դա։ Եթե չէ, մեկ-երկու բառով ասեմ, OOP լեզուներում կան երեք հասկացողություններ, իրենք մեր թեմայի հետ այդքան կապ չունեն, իրենց մասին չեմ ասի հիմա, բայց կան նաև sense մի հատ կարևոր կոնստրուկտորային մաս, որը կոչվում է class։ Class-ը ստրուկտուրա է տվյալների, որոնց հիման վրա, այլ ասել, տպագրության մեջ ոնց է մի հատ ֆորմա ունեք, որով տպում եք, չէ՞։ Այսինքն այդ class-ով դուք անվերջ կարող եք օբյեկտներ տպեք։ Այդ կոնստրուկտորային մասը կա նաև JavaScript-ում, չնայած ինքը այդքան նման չի մնացած OOP լեզուներին։ JavaScript-ում կա նաև մյուս պատխոդը, object linked to object-ը, այսինքն JavaScript-ը դուք կարող եք վերցնել սովորական օբյեկտները, իրար հետ կապեք, ու այդ կապերի միջոցով, այսինքն ստանաք այլ օբյեկտների տվյալները, ասենք ասեմ։ Եթե մենք class-ները, օրինակ, ժառանգենք իրարից, մենք կստանանք ինչ-որ կոնստրուկցիա, որոնցից կարող ենք new անենք վերջում, ու ստանանք instance։ JavaScript-ում այդ մի քիչ այնպես չի, որովհետև JavaScript-ում հենց class-ը ինքը էլի object-ը։ Հիմա ES6-ում դուք հենց class-ը չեք կարող միանգամից օգտագործեք, եթե իրա մեջ չկա իհարկե ինչ-որ static method։ Դա մի կողմ դնենք, բայց ինքը իրանով object է, որը ունի constructor, որը սովորական function է, ու new անելուց այդ նույն process-ն է կատարվելու, ինչ որ ես այն ամենասկզբում պատմեցի DC-ի հետ կապված, այսինքն երբ որ դուք new եք անում, վերցնում է այդ թազա object-ը ձեզ վերադարձնելու, որով կանչում է constructor-ը, this-ը mutable-ը անում, ու այդ սաղ տանում է այդ object-ի մեջ ձեր։ Ու նաև prototype-ի մեջ դնում է ձեր class-ի մեջի method-ները, ու դուք ստանում եք թազա object։ Այսինքն դուք ոչ թե ստանում եք ինչ-որ structure-ի տվյալների, որը ոչ մի բան իրան չներկայացնում, այլ ստանում եք object-ից նոր object։ Class-ը որտեղ object էր, ոնց ասացի։ Ահա։ Ստեղ մի երկու հատ փոքր օրինակ եմ գրել։ Միջև class-ները, միջև ES5-ը, մենք սա ամեն ինչը ավելի բարդ տեսքով ենք անում, այսինքն constructor ֆունկցիա ենք հայտարարում, հետո իր prototype-ի մեջ արդեն ֆունկցիաներ ենք դնում, այսինքն մենք imitation ենք անում, որ մենք class-ի հետ ենք աշխատում, imitation ենք անում, հենց JavaScript-ում էլ է, միջև հիմա էլ է տենց է մնացել, այդ class-ը ES6-ի էլ imitation է, որ մենք ունենք ուրիշ OOP լեզուներից class-եր, որտեղ մենք էլի աշխատում ենք, ասենք, object-ների հետ։
ժառանգման մեխանիզմն եմ ստեղ նկարագրել, ոնց էր կատարվում ես 5-ում, ես 6-ում տակից էլի նույն մեխանիզմն կատարվում, դուք ուղղակի սիրուն գրմեք extend։ Բայց այս մեխանիզմը պետք է ձեզ իմանալ, որպեսզի պատկերացնեք ես 6-ի մեխանիզմը ոնց է աշխատելու։ Այսքան բարձ աշխատանքը մենք ընդամենը անում ենք նրա համար, որ ունենանք մի հատ data structure-ը, որից կարողանանք new անենք, միջև հիմա էլ տենց ենք անում որոշ դեպքերում, ու ստանանք նոր object-ներ։ Բայց JavaScript-ը ավելի բարձ մեխանիզմ է մեզ առաջարկում, ասում է, ռաս դու մեր մոտ ամեն ինչ object է, ոչ թե class-եր ստեղծեք, որից ստանաք նոր object-ներ, այլ օբյեկտներ ստեղծեք, որոնք իրար հավասարազոր են։ Եթե կլասների դեպքում, այսինքն լինում է ինչ որ կլաս, որից մենք ժառանգում ենք, ստեղ լինում է ոնց որ մի գծի վրա են մեր սաղ օբյեկտները, մենք իրանց ընդհանրապես prototype-ով կապում ենք իրար։ Այսինքն ինչ որ օբյեկտ հղում է ունենում այլ օբյեկտի վրա, ու մենք կարանք այդ օբյեկտի info-ն օգտագործենք։ Մենք կարանք իրանից թազա սարքենք, իրա մեջ նորից ինչ որ property-ներ ավելացնենք, այսինքն սաղ այդ մեխանիզմները մեզ կա, մեզ այդ գործումը object creator-ը։ Այսինքն, այս առաջի օբյեկտը ինքը դնելու է ընդհանրապես մեր նոր բար օբյեկտի prototype-ում։ Ու տենց արդեն մենք այս բարի մեջից կարանք դոստուպ ունենանք, օրինակ, identify function-ին։ Հանգիստ։ Ու մենք կարանք այս ցեփոշկան ավելի մեծացնենք, ինչքան մեզ պետք է։ Մի հատ այստեղ խնդիր կա, որ եթե դուք ուզենաք ցիկլիկ այս process-ը անեք, չեք կարա, JavaScript-ը թույլ չի տալիս։ Այսինքն եթե A ու B օբյեկտներ ունենք, A-ն դնեք B-ի prototype-ում, B-ն դնեք A-ի prototype-ում, դա արված է հիմնականում նրա համար, որ get-ի ժամանակ անվերջ ցիկլեր չլինի, եթե չկան, օրինակ, այդ property-ները։ Եթե չլինեն, պատկերացրեք ինքը get-ը անելուց, եթե չի գտնում, undefined-ը վերադարձնում։ Իսկ այս դեպքում չի գտնելու, գնալով շղթայի հաջորդ էլեմենտը, շղթայի հաջորդ էլեմենտը նորից ցիկլը իր վրա, ու տենց անվերջ վռալու է։ Object link to object-ի չեմ կարող ասեմ առավելություն ունի արդյոք ինքը OOP պատխոդի հետ, զուտ այն իմաստը, որ պատկերացնենք, որ JavaScript-ում չկա class հասկացություն, դուք մեկը աշխատում եք object-ների հետ, այսինքն չկա այնպես պարադիգմա, որ class-երով վատ է, object link to object-ը լավ է, ու հակառակն էլ չկա, որ այս պատխոդը, օրինակ OOP-ի պատխոդը միշտ իդեալական ավելի լավ է, քան թե ցանկացած ուրիշ պատխոդներ։ Այդ ծյուր կարծիքը։ Այսինքն դուք արդեն դա պետք է որոշեք ձեր հենց խնդրից։ Ինչ լուծում տակ, ինչ ձևով ձեր արխիտեկտուրան կառուցեք։ Հա, define properties, մի հատ էլ բան ուզում ասել։ Ստեղ հիշում եք, որ ասացի object-ները put-ի հետ կապված գնում է get-ի ժամանակ, ավելի ճիշտ գնում է ասեք մտքերս հավաքեմ ու ասեմ put-ի ժամանակ գնում է հաստատ տանում է վերևի էլեմենտները ինչ որ մեկը այդ նույն առնով writable false-ը դրած ու չի թողում դուք ձեր ամենանոր ստեղծած օբյեկտի մեջ այդ թազա property-ն ավելացնեք, բայց define property-ն այդի շրջանցումը այստեղ ինչի համար է writable false-ի դեպքում չի թողում ձեզի ավելացնել։ Դա ավելի շատ առած է class-ների պատխոդով ծրագրավորման համար, որպեսզի մի փոքր ավելի շատ իմիտացիա լինի class-ներով պատխոդի համար, բայց всё-таки JavaScript-ը object-ի հիման վրա ստեղծված լեզու է, ու դուք կարող եք ձեր object-ի մեջ ինչ property-ով ինչ ուզեք ավելացնել։ Որտեվ կարող է դուք class-ներով չեք աշխատում, այլ հենց object-ներով եք աշխատում։ Ինձ թվում է այսքանով կարող ենք վերջացնել ու կարող եմ լսել ձեր հարցերը, ինչ կուզեք ավելի իմանաք։ Նո, հարցեր չկան։ Կամ սա բարձր, կամ ոչ մի բան բարձր։ Էդ էլ է տարբերակ։ Նո։ Չէ, չկան, բայց բարձր։ Շնորհակալություն։